Նոյեմբերի 7-ին Գաֆեսճան արվեստի կենտրոնի հատուկ միջոցառումների սրահում բացառիկ երեկո էր։ Երևանյան հեռանկարներ փառատոնի հյուր, ռուս դաշնակահար, կլավեսինահար, երգեհոնահար եւ մանկավարժ Ալեքսեյ Լյուբիմովը հանդես եկավ մենահամերգով, որի ծրագրում ընդգրկել էր իր սիրելի ժամանակակից կոմպոզիտորների գործերը։ 70-ականներին ես բազմիցս եմ եկել Հայաստան։ Ամեն անգամ ընկղմում էի ձեր հիանալի հնագույն մշակույթի տարբեր հատվածների մեջ. Եկեղեցիներ, հնագույն ձեռագրեր, հնագույն երգեցողություն, հայերը հրաշալի բաց ժողովուրդ են։ Հետաքրքիր է, չնայած այն բանին, որ ձեր լեզուն ռուսականջի համար կոշտ է, կարծում եմ հայ ժողովուրդը շատ երգեցիկ է։ Լյուբիմովի անձնական և մասնագիտական հետաքրքրությունների մասշտաբը իրոք տպավորիչ է։ Երիտասարդ ժամանակ նրա կիրքն է եղել հնագույն և միջնադարյան երաժշտությունը, միևնույն ժամանակ նվագել է էքսպերիմենտալ ռոք խմբում։ Նրա երկացանկում միևնույն հարթության վրա են 18-րդ դարի եվրոպացի ռոմանտիկներն ու երաժշտությունը, որն այսօր է ստեղծվում։ 70-ականներին, երբ ԽՍՀՄ-ում շատ ժամանակակից կոմպոզիտորների երաժշտությունն արգելված էր, Լյուբիմովը հիմնել էր այլ ընտրանք փառատոնը, որի օգնությամբ լրացնում էր խորհրդային երաժշտական գաղափարախոսության սպիտակ բծերը։ Լյուբիմովը մի շարք կամերային համույթների կազմակերպիչ է. երաժշտություն 20-րդ դար, մոսկովյան բարոկկո քարյակ, Մոսկվայի կոնսերվատորիայի հնագույն երաժշտության անսամբլ։ Ինսունականների վերջին ժամանակակից երաժշտության հանդեպ հետաքրքրությունը գրեթե լիովին մարել էր։ Կարծում եմ, որ մշակույթների երաժշտության բազմազանությունը ներկայացնելու ժամանակը եկել է։ Բավական է անվերջ նվագել խեղճ դասականներին։ Նույնիսկ այս փառատոնը, որ աշխարհի ամենալավ երաժիշտներին հրավիրում, ներկայացնում է հիմնականում նույն դասական երաժշտությունը, ինչը չի նպաստում երաժշտության պատմության զգացողության դասերակցությանը։ Այդ երգացանկը ուշադրություն է գրավում միայն այդ պատմության աստեղային ժամին։ Ես երաժշտության պատմությունն ու իմ տեղը դրանում այլ կերպ եմ ընկալում։ Ինձ դուր է գալիս տարբեր երաժշտություն կատարելը։ Լյուբիմովը հայտնի է իբրև Շոնբերգի երաժշտության հանրահռչակող։ Այս համերգին նա հնչեցրեց 20-րդ դարի ամենաազդեցիկ կոմպոզիտորներից մեկի Սյուիտը։ Լյուբիմովը ներկայացրեց նաև Ստրավինսկու, Հայաստանում անհայտ ռուս կոմպոզիտոր Ուստվոլսկայայի Պիարտի ստեղծագործություններից, ինչպես նաև Սիլվեստրովի Իրեն Զոնատ Սոնատը։ Համերգի երկրորդ բաժինն ամբողջովին Դեբյուսիին էր նվիրված։ Երևանում այսօր ժամանակակից երաժշտություն լսելու հնարավորություն գրեթե չի պատահում։ Լյուբիմովը համարում է, որ դա կապված է սոցիալական ծանր պայմանների հետ։ Մեկուսացվածությունը, ծանր կյանքը չեն տրամադրում նորի ընկալմանը։ Համեր գնալու համար, որի ընթացքում անծանոթ, ճանք պահանջող բան պիտի լսես, որոշակի պայմաններ են հարկավոր։ Մարդիկ գոնե պիտի ապահովված, հանգիստ լինեն։ Երբ երկիրը կայուն չէ և մարդիկ պիտի հացի խնդիր լուծեն, նրանց չի հետաքրքում երաժշտությունը, փիլիսոփայությունը։ Լյուբիմովը չի լքում իր հանդիսատեսին, դեմ առ դեմ մենակ թողնելով նրան ոչ այնքան հասկանալի, ոչ սովորական հարմոնիաների հետ։ Նա սիրով պատմում է ներկայացվելիք ստեղծագործությունների մասին, հետաքրքիր տեսակետներ կիսելով գիտակների հետ, մնացածին էլ կողմնորոշելով և ուղղորդելով։ Նոյեմբերի 8-ին Արամ Խաչատրյան համերգասրահում Ալեքսեյ Լյուբիմովը ելույթ կունենա Հայաստանի պետական ֆիլհարմոնիկ նվագախմբի հետ։ Նա կներկայացնի Մոցարտի թիվ 27 դաշնամուրային կոնցերտը։ Մարիա Հովսեփյան, Դավիթ Ավետիսյան, Սիվիլնետ։